Աստծո պատուիրանները հավերժական են, մնայուն եւ երբեւէ որեւէ նորաձեւության չեն ենթարկվում։ Հոգեւոր ճշմարտություններ են, որոնք մեր կյանքը դարձնում են ազատ եւ պատասխանատու։ Հոգեւոր հասունությունը ինքնաբերաբար տեղի չի ունենում, կրթվել եւ դաստիարակվել է պետք։ Եւ կատարյալ են այն ծնողները, ովքեր ապրում են Աստծո կանոններով եւ չեն սովորեցնում երեխաներին հպարտություն, ագահություն եւ ազատագրված են մեղքից աղոթքով։ Շատ գեղեցիկ է, հրաշալի է, երբ երիտասարդ ընտանիք է, փոքր երեխաներով։ Ցավոք, սա երկար չի տևում։ Երեխաները մեծանում են եւ հայրն ու մայրն իրավունք չունեն վերահսկողություն ունենալու, եւ ծնողներին հնազանդվելը հավերժական պահանջ չէ։ Երբ որդին չափահաս է, ուստի եւ պատասխանատու է իր բոլոր քայլերի համար։ Սակայն որոշ հայրեր խոչընդոտում են իրենց ազդեցության տակ պահելով։ Սիրելի ծնողներ, կրթենք մեր երեխաներին, քանի դեռ մեր իշխանության տակ են։